Շնորհավորում ենք ձեզ։ Կադրային փոփոխություններ տեղի ունեցան վերջերս։ Եվ շարունակվելու են։ Ինչով է պայմանավորված այդ փոփոխությունները։ Դուք ինքներդ եք կայացնում, անձնական է, թե չէ, լավ չեն աշխատում։ Այսօր տոնը։ Ներողություն կասեք, պարոն Գրիգորյանը ինչու ազատվեց աշխատանքից։ Իր սեփական դիմումի համաձայն։ Ինչ-որ խնդիրներ կան, փոփոխություններ համակարգում։ Լինելու են, միշտ լինելու են փոփոխություններ։ Դրա հետ է պայմանավորված նաև։ Իր հետ կապված էլ են փոփոխություն լինելու դեպի լավը։ Պարոն Տոնոյան, վարչապետը գազալցականների հետ կապված ձեզ հանձնարարություն նաև տվեց այդ ճնշման չափի ստուգման հետ կապված։ Ուզում եմ իմանալ դե հիմա որ փուլում եք, օրինակ ստուգել եք Գագիկ Ծառուկյանի, Մհեր Սեթրակյանի, Հովիկ Աբրահամյանի գազալցականները։ Բոլորի գազալցականները ստուգվելու են կենտրոնացված կարգով։ Իսկ խախտումների դեպքում պատասխանատվությունը համոզված լինի հասարակություն, որ կստանան։ Ավելին քան համոզված։ Ձեր կարծիքով ինչու է այս վիճակը, որովհետև ոմանք արտոնություն են ունեցել ոլորտում, հա, պարոն Տոնոյան, թե ինչն է խնդիրը, որ այս վիճակն ունենք։ Թույլ կարգապահությունը։